կամուրջը միակն է, որ պահպանվել է Հրազդան գետի վրա։ Մյուս կամուրջը Նորքի կամուրջն է, որի դեպ ասեմ ձեզ, միակ կամուրջն է, որ չի քանդվել 1679 թվականի երկրաշարժից հետո, և հիմա էլ դեռևս պահպանվում է, բայց դարձյալ քիչ գործածելի է։ Միջնադարից հետո 16-17-րդ դարում հիմնական վերականգնումներ են եղել, մյուս կամուրջները ավելի խորհրդային ժամանակաշրջանի կամուրջներ են։ Գետառի կամուրջը կառուցվել է 12-րդ դարում, այն Երևանում ամենահինն է։ Այսօր այդ կամուրջը ու դրանից հետո կառուցված բազմաթիվ կամրջային հանգույցներ ունեն խնամքի ու գույքագրման կարիք։ Այսօրվա գույքագրումը, որ կա մեր ձեռքի տակ, մոտ 120-ն են մաքսիմում։ 47-ը կամրջուններն են, դասական իմաստով կամուրջ, 26-ը վերգետնյա անցումներն են, 39-ը ստորգետնյա անցումներ։ Վերջ, այնինչ կա հիմա իմ ձեռքի տակ և կա քաղաքապետարանը։ Դրա կրկնապատիկը, դրան հավասար անգամ կան կամրջային կառուցվածքներ տարբեր հեղատարների, ջրանցքների, գետերի, թունելային փոքրիկ հատվածներ ունենք մենք, և մենք չգիտենք այդ թունելները ինչ վիճակում են։ Տարիների ընթացքում տրանսպորտային ու հետիոտնային այս անցուղիները քայքայվել ու մարշվածության բարձր մակարդակ են ձեռք բերել։ Այժմ համայնքի նախաձեռնությամբ իրականացվեն գույքագրման աշխատանքներ։ Արդյունքում տասնամյակներ առաջ կառուցված կամուրջները կունենան տեխնիկական բնութագիր։ Կամրջային կառուցվածքի ամբողջ կմախքը պետք է բացի և ամբողջի նկարագիրը պետք է տա, հատկապես երկաթ բետոնյա կամրջային կառուցվածքների մասին խոսքը, մետաղի քայքայվածություն, կորոզիան և այլ և այլ և այլ, խախտումները, շեղումները, եզրակացությունը բավարար չի, ինչպիսի գործողություններ պետք է անել, ելնելով վտանգի աստիճանից, վթարվածության աստիճանից։ Երևանի քաղաքապետի խորհրդականի խոսքով գործընթացն իրականացվում է ենթակառուցվածքների արդիականացման և ժամանակակից ստանդարտներին համապատասխանեցման համար։ 60-ական թվականներին կառուցված այդ թունելային կառուցվածքը տասնամյակներ շարունակ նրա վրա այդպիսի ծանրակաշ մեքենաների երթևեկ այդպիսի ինտենսիվություն չի եղել։ Արդյոք մեր կամրջային կառուցվածքների, թունելային կառուցվածքների, փոքրիկ կամրջակների կրողունակությունը բավարար է այսօրվա ինտենսիվ այդ ծանրակաշ երթևեկի համար։ Իհարկե ոչ, տեսականորեն ոչ, պրակտիկորեն լուծումը մեկն է։ Պետք է անել սեսմիկ հետազոտություն և անել վերջնականապես կրողունակության հաշվարկ։ Երևանը կամրջային թունելային հանգույցների քարտեզագրում և տեխնիկական բնութագիր երբևիցե չի ունեցել։ Համայնքը առաջիկայում ոչ միայն կգույքագրի ու կտա առկավիճակի մասին եզրակացություն, այլ նաև յուրաքանչյուր նման կառույց կունենա իր անձնագիրը։ Անկախ սեսմիկ վտանգվածության տեսանկյունից եզրակացությունը դատել ներկայացնելու է անձնագիր, մանրակրկիտ, կառուցման տարեթվից, նախագծման տարեթվից, նյութից, շինվածքից, կերտվածքից, ամբողջ նկարագիրը, բարձրություն, լայնություն։ Հիմա մենք չունենք բավարար տվյալներ, որ կամուրջ ինչ բարձրություն և լայնություն երկարություն ունի, այսպես վիզուալ մի քանիսը կարող եմ ասել, բայց մյուսները չգիտենք։ Այս ամենը պետք է մեզ ներկայացնի թվայնացված տարբերակով։ Երևանի քաղաքապետարանը նախաձեռնությունն իրականացնելու նպատակով առաջիկայում կհայտարարի մրցույթ։ Հաղթող կազմակերպությանը կտրվի 8-ից 9 ամիս հետազոտություն իրականացնելու համար։